Գործընկեր Կարին Նետոնոյանը ստանում է նամակներ Վիոլեա ջուր ընկերությունից տուժած բաժանորդների կողմից, ովքեր ունեն հարցեր եւ չգիտեն ինչ անել։ Այսօրվա պահանջատեր սպառողը Արարատի մարզի Վերին Դվին համայնքից է։ Ասենք դուս են գալի աշխատանքի, գալիս ենք ասում են հիգիենայի պայմաններ, այդ հիգիենայի պայմանները մեր մոտ գոյություն չունի։ Ես մի քանի անգամ Վիոլա ջրի աշխատողներին նիվա ուղեկել ենք այն են ասել են, եթե ջրին դուք ձեռ տվեցիք, մինչև 1 միլիոն շտրաֆ ենք անում։ Ոչ թողում են մենք ջուրը բացենք օգտագործենք, իրանք էլ ջուր չեն գալու։ Ասենք ջուրը իրանք առավոտ 8-ից մինչև ժամը 2-ը բան են արել, որ պետքա տան, էդ չեն նորմալ տալիս։ Դրա այդ միասին ասենք ջուրը բացում են 3 կիլոմետր ջուրը իջնում, մինչև բարձրանում հասնում մեզ, մենք մի 3-4 ժամ ջուր չենք ունենա։ Պաստի մեքենային միացնում նորմալ չի աշխատում։ Մի քանի օր առաջ, օրինակ հիմա ասենք Տատի շորերը լսել էին լվանալու, մեքենան կայնեցու մնաց։ Մի սուտկա մնում շորերը մնում ալվաստի մեքենայի մեջ։ Մենք ասենք երբ չգիտենք ուր գնանք, ինչ անենք, ես գյուղապետարանն եմ գնացել, գյուղապետն ասում է ոնց որ դուք քնեցեք, ես ասում եմ, ես ինչ անեմ, ինձ ձեռին ինչ կա, դրանք ուրիշ կազմակերպություն են։ Մենք ասում այդ կազմակերպությունների վրին ասում զոր չունենք, չենք կարող ինչ-որ մի բանով օգնել ձեր հարցը։ Մեր ուզածն է, որ 10 տարի առաջ ջրաչափները բերել դրել են, պլոմբները հետը դրել են, ու ասել են պաստայանի ջուր եք ունենալու սուտկայում 24 ժամ։ 24 ժամը նորից իջեցրել են 8-ից մինչև ժամը 2-ը։ Ժամը 9-ի մոտիկ ջուրը թողում են, ու երբ հասնելուց են ժամը 10, 11, 1, կարոչի ոնց հասնելուց են ջուրը փակում։ Մենք գյուղական աշխատանք, գյուղատնտեսական աշխատանքները սկսված են։ Ոչ ջուր ունենք, գործից հետո լվացվենք, երիկունը ոչ ջուր ունենք, մաքրվենք, ոչ այս ասենք կորոնավիրուսի հետևանքներով պիտի շուշուտ լվացվենք, երեխեքը պիտի լվացվեն, այդ բանը մեզ չունենք, հնարավորություն չունենք, մեզ հնարավորություն չունենք, որ լվացվենք։ Թունակ քիմիկատների հետ աշխատում են ժողովուրդը, երեք ճանցածորը իմ մերս դեղապ չէր, ջուր չկար, որ երեսը գոնե լվացվի, երեսը վառում էր, ձեռները կեղտոտ, գնացել ուրիշներից վեդրով ջուր ենք բերել, որ այդ կնիկը լվացվի։ Ասենք թորուները հետ աշխատող ժողովուրդ, այդ հիմա պիտի սրսկեն, որ բերք ունենան, որ միջատները չուտեն այդ բերքը։ Որոքման ջուրը չկա, լվացվելու ջուրը չկա, խմելու ջուրը չկա, Վիոլա ջրի աշխատակիցներին ասում ենք, գոնե այս մոմենտին մի արեք դες բան, ասում եք, ձեզ ասել եք բոշկա դրեք, բոշկայով օգտագործեք։ Ուրեմն մենք պիտի գրիշի բոշկա տեղադրենք, որ այդ բոշկան լցվի, որ մենք այդ ջուրը սաղորը օգտագործենք, մյուս առավոտը, որ բացեն մեզ ջուր տան։ Մարդիկ էլ այդ հնարավորություններ չունեն, որ այդ բոշկան առնեն դնեն, որ չեն աշխատում, փող չունեն, բակ չունեն, այս չունեն, այն չունեն, ինչից դառնեն դնեն։ Այդ էլ ծախսերի հետ կապված լրի բանը։ Կամ էլ խի ամառվա կեսին մենք տաքացած երման ջուր պիտի խմենք, այս Արարատյան դաշտավայրն է։ Էսա մի քիչ հետո ստեղ 40 հելնելու աստիճան է։ 40 աստիճանի տակ դրած բոշկայի ջուրը խմելու համար չի լինելու, լողանալու համար է։ Այդ այս բաներ կան, որ չենք կարող լվացվեն, չունենք այդ բանը։ Բերեցին միացրին ուրիշ գյուղի հետ, փոխեցին լրիվ սարքին ու արին այդ ձև։ Հիմա ես չեմ հասկանում, այն գյուղացին ասենք բան չի իրան փողերը ծախսի ստիստեղը ջուրը թողի, որ ջրաչափ փող գրին կտանի փողմուց։ Ջրաչափը կա, պետք է հատվածը, որ մի բաժակ ջուր խմենք, չկա էդի։ Պետք է վեդրոներով ջուրը լցած լինի, ես իմին չելի, որ կարանանք մենք օգտագործենք, չունենք հետ։ Բացարձակ գյուղական պայմանները, հիգիենայի պայմաններ փոքր երեխաներ կան, որ շուշուտ երեխու տակը պիտի փոխեն, էդի լրիվ գիտեն։ Ասենք փողոցը կորոնավիրուսով հիվանդել այլ է, մարդիկ դուս են գրվել եկել։ Էդ էլ կա, մեր Ասենք այդ հիգիենայի պայմանները այդ մարդը ոնց է պաշտպանում։ Մեր փողոցում մի ընտանիք մեկուսացված է, հələ իրանց ընտանիքի հայրը բուժվում է հիմիկվադրության, ու այդ փողոցը էլի ջուր չկա, մեր փողոցն է այդ, Իսահակյան փողոցը, Վերին Դվինի Իսահակյան փողոցը,
մեր գծի վրա 3 կիլոմետր ավել գյուղը այս վերին դվինի մեր գյուղը մեկ էլ ներքին դվինի համայնքը այդ ջրի գծի վրա են շատ ամենապակասը մի 15-20 փողով հիմա այդ փողոցներում այ հիմիկվա դրության որ մենք խոսում ենք ջուր չկա լվացքի մաշինը լցել է որ պիտի լվա ջուրը փակի ու կայնա տենց էմիջել մյուս առավ այդ լվացքը սպիտակի հենա ասենք շորը ինչ որ կա լվացքի մաշինի մեջ փակվեց մնաց հիմիկվա դրությամբ կար ունա որ մենք դաշտերը մենք աշխատում ենք ժողովուրդն աշխատում են Հարաջան դաշտավարի գործերը դեռ սկսած ու գյուղերում կեսօրից հետո որ պիտի գալ հաց ուտեն մաքրվեն մի քիչ հանգստանան ջուր չկա էդի մենք ասում ենք համ վերին դվինի համ էլ ներքին դվինի դրության Ձեր սպառողական իրավունքի պաշտպանը եւ ոչ պակաս պահանջատեր Կարինե Տոնոյանը այս հարցով զրուցել է Վելոաջուր ընկերության հանրային վերահսկողության նախաձեռնության անդամ Դավիթ Գասպարյանի հետ Վելոաջուր ընկերության վայ կառավարման հետևանքով առաջացած դառը պտուղները ցավոք հասել է յուրաքանչյուր բաժանորդի տարբեր տարաներում մատուցված մի դեպքում չհայտարարված ապօրինի ջրանջատումների տեսքով մյուս դեպքում ջրաչափի խախտման հիմքով կազմված ակտերի կամ խմելու ջրի ծորակից կեղտաջրի տեսքով Էլ չենք խոսում նոր միացման դեպքում Վեոլիայի երկնած 14 կետանոց նախապայմանների մասին, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի թեթև ձեռամբ հաստատվել ու պահանջի օրինական տեսք է ստացել։ Իսկ բաժանորդների կողմից ստացվող հարաճուն բողոքները չեն լռում, այսուհետ մենք պարբերաբար ներկայացնելու ենք Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում Վեոլիաջուր ընկերության գործունեության, ապաշնոր գործունեության Կործանարար կառավարման հետևանքով տուժած բնակիչների բողոքները եւ փորձելու ենք գտնել պատասխաններ, թե ինչու է այդպես։ Վեոլիաջուր ընկերության գործունեության հանրային վերահսկողության նախաձեռնության անդամ Դավիթ Գասպարյանի հետ ողջույն Դավիթ Շնորհակալ եմ, որ մեզ հետ միացել եք կապին, իդեպ ովքեր չգիտեն ասեմ, որ Facebook-ում նման էջ գոյություն ունի, որտեղ նախաձեռնության հեղինակները ի տարբերություն պատասխանատու կառույցների հետևողական են, գործում են սպառողների իրավունքների պաշտպանության դաշտում։ Դավիթ, բնակիչների բողոքները լսեցինք, եթե սկսենք Արարատի մարզի վերին դվին համայնքից, ստացվում է, որ մինչև ջրաչափերի տեղադրումը մարդիկ մշտական խմելու ջուր ունեցել են եւ տեղադրումից հետո իրենց ասել են, որ տեղադրում ենք, որպեսզի ձեր սպառած ջրի համար դուք վճարեք ըստ օրենքի, ու դրանից հետո փաստորեն մարդիկ պարզապես այսպես կամայական ջուր ստանում են, գալիս անջատում են երբ կուզեն, անկանոն ջրամատակարարում, այնինչ ջմոկը սահմանում է նվազագույնը 6 ժամյա ռեժիմով ջրամատակարարում։ Ինչ կասեք այս խնդրի վերաբերյալ։ Կոնկրետ խոսքը գնում էր Արարատի մարզի վերին դվին համայնքի հետ կապված իրանց մասով ուրեմն կարգավորումները հետևյալն են, պետք է ուսումնասիրենք լիցենզիա եւ ջրամատակարարման գրաֆիկները Վեոլիաջուր ՓԲ-ի կողմից հաստատված ջրամատակարարման գրաֆիկներ, որը գործում էր մինչև սույն թվականի ապրիլի 30-ը եւ 3 արդեն ժողովուրդ օրաթերթում հրապարակեցին նոր ջրամատակարարման գրաֆիկները, ըստ էության այս համայնքների մասով որից փոփոխություն չկա։ Իրանց մոտ սահմանված է ջրամատակարարում առավոտվա ժամը 9-ից 14-ը գրաֆիկով։ Կոնկրետ բնակիչների բողոքներից պարզ է դառնում, որ ջրամատակարարումը խիստ անկանոն է տեղի ունենում, ջրամատակարարում, այսինքն այսպես ասած ջրի տեսուչի կամ ջրի մարդու կամայական որոշմամբ կարող են ջուրը անջատել, կարող են միացնել։ Սա շատ մեծ խնդիր է, որի հետ կապված հարցը պետք է ուղղակի բարձրացնել, հասցնել անպատասխան մարմիններին, պարտադիր պետք է այդ տեղեկատվությունը հասցվի հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովին, պարտադիր տեղեկատվության հասցեատեր պետք է դառնա ջրային կոմիտեն եւ ինչու՞ չէ Վեոլիաջուր ՊԲ ղեկավարությունը, որը միգուցե տեղյակ չի թե ինչ է կատարում իր համայնքներում, իր առանձին տարածաշրջաններում։ Իսկ ինչ վերաբերում է ջրաչափով ջրամատակարարմանը, դա ըստ էության դա ճիշտ է, դա պետք է այդպես պետք է լինի, դա զարգացման առավոտյան է, ջրաչափերի տեղադրմամբ պետք է հաշվառումը հասցվի լավագույն մակարդակի եւ դրան զուգահեռ Վեոլիաջուր ընկերությունը պետք է լավագույն ջանքերը գործադրի ջրամատակարարման տևողությունը բարելավելու եւ նա հանձնարարություն ունի 15 տարվա ընթացքում Հայաստանի ողջ տարածքում, որտեղ օրենքի սպասարկման ներկայացնում ապահովել 24 ժամյա ջրամատակարարում։ Դրան ասելու համար այսօր պետք է կատարեն ներդրումներ, ջրագողության դեպքերը կրճատեն, ջրամատակարարման տևողությունը բարելավեն ու ջրի ճիշտ հաշվառում իրականացնեն։ Պաստորեն Դավիթ, դուք հիշեցրեցիք 2019 թվականի ամռանը կնքված 13-րդ հավելվածը, ըստ որի Վեոլիաջուր ընկերությունը պարտավորվել է 37.5 միլիարդ դրամի ներդրումներ կատարել։ Ինչի դիմաց ստացվում է, որ կառավարությունը 9 միլիարդ դրամ նվիրել է Վեոլիաջուր ընկերությանը։ Հարց է առաջանում, ինչի դիմաց։
Կառավարությունը խրախուսում է Վեոլա ջրին, ազատելով վերջինիս մինչև 2021 թվականը հնարավոր տուգանքներից, եթե անգամ չապահովի կատարողական հիմնական ցուցանիշները։ Ինչ ենք անում։ Փորձեմ մանրամասնել, այս ինչի մասն է խոսքը գնում, ուրեմն վարձակալության պայմանագիրը կնքվել 2016 թվականի նոյեմբերին եւ վարձակալության պայմանագիրը գործելու էր 15 տարի ժամկետով։ Վարձակալության պայմանագրում Վիոլա ջուր ընկերության եւ ջրային կոմիտեի միջեւ տեղի ունեցել մի շարք փոփոխություններ, ըստ պայմանությամբ մեզ առայժմ մեզ հասանելի է դրանցից թվով 13-ը, չգիտեմ 14-15-րդը կնքվել է թե ոչ, 13 հատ փոփոխություն տեղի ունեցել ու խոսքը գնում է 13-րդ փոփոխության մասին, որը կնքվեց 2019 թվականի հուլիսի 22-ին, որն է դրա նպատակը։ Նպատակը փոխկապակցված էր Վիոլայի կողմից ներկայացվող խմելու ջրի սակագնի հետ, քանի որ 15 թվականին գործում էր 151.414 դրամ միասնական սակագինը, որից 11.414 դրամը սուբսիդավորվում էր պետության կողմից։ Վիոլա ջուրը նոր սակագնային հայտ ներկայացրեց, որով սահմանում էր, որ 2020 թվականի համար սակագինը միասնական կդառնա 170 դրամ, այսինքն պետական սուբսիդավորումը դուրս կգա։ Դրա դիմաց Վիոլա ջուր ընկերությունը ազատվեց 2020 եւ 2021 թվականներին վարձակալության պայմանագրով նախատեսված վարձավճարներից։ Դրանք գումարային կազմում են մոտ 9 միլիարդ դրամ։ Այսինքն 89 միլիարդ դրամ 15 տարվա համար նախատեսված վարձավճարներից Վիոլան հանձնարարել վճարել 80 միլիարդը։ Նաև տուգանքներից ենք ազատում, եթե կատարողական է անգամ խախտումներով ներկայացնում։ Իդեպ վերադառնալով վերին դվին համայնքի դեպքին, ասեմ, որ երբ բնակիչներից մեկը ինձ ահազանգել էր եւ իմացա, որ հեռավար կապ պիտի հաստատենք, գյուղի ամբողջ բնակչությունը հավաքվել էին խոսելու։ Բնականաբար եթերային ժամանակը չի ների, որպեսզի նրանց բոլորին մենք հնարավորություն տանք խոսելու, բայց հուսամ առաջիկայում մեր լրագրողները անպայման կայցելեն իրենց եւ մեծ ռեպորտաժ կպատրաստեն տեղում, բայց եթե նորից վերադառնանք դեպքերին, այնտեղ բնակիչներից մեկը նշում էր, որ իր ջրաչափը տեղադրված վնասված է եւ ջուրը պարզապես բարձիթողի հոսում է, ինչի համար իրեն պարտավորեցնում են վճարել սպառած ջրի համար։ Սպառած ջուր, այս դեպքում այսպես արհեստականորեն բերել իրեն սպառող համարել կարելի է արդյոք եւ ինչու է մնում սա անպատիժ, ինչ անեն բնակիչները։ Հիմնական նախանդրադառնամ առաջին հարցին, թե ինչու համար կառավարությունը գնաց այդ քայլին եւ տուգանքներից ազատեց Վիոլա ջուրը, որտեղ պետք է տարանջատել բնակիչ Վիոլա ջուր եւ կառավարություն Վիոլա ջուր փոխհարաբերությունները։ Ինչի համար գնաց, որովհետեւ դերևս մրցութային փաթեթի կազմման ժամանակ կառավարությունը հրապարակային հայտարարություն էր տարածել 2016 թվականին, որ օպերատիվ ընտրության դեպքում պետությունը հանձնարարել է կատարել եւս 200 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք ներդրում ջրային համակարգում։ Բայց դա փաստաթղթային որևիցե տեսք չէր ստացել եւ Վիոլա ջուր ընկերության հետ կնքված վարձակալության պայմանագրում որևիցե մեկը չի կարող մատնանշել այդ 200 միլիոն դրամի ներդրումների մասին։ Դա եղել է հայտարարության տեսքով մրցութային փաթեթի շրջանակներում։ Վիոլա ջուրը բազմիցս պնդում է անդադ կառավարությանը պարտադրում է, որ դուք հանձնարարություն ունեք 200 միլիոն դրամի, 200 միլիոն դոլարի ներդրում կատարելու, դուք դա չեք կատարում, հետեւաբար ես չեմ կարողանում ապահովել իմ ցուցանիշները։ Ու իմ համար շատ անհասկանալի կերպով, թե ինչից ելնելով կառավարությունը տեղի տվեց, ընդունեցին այդ 200 միլիոն դոլարի ներդրման պարտավորությունը, դա նաև ամրագրեց հենց մեր հիշատակած այդ չարաբաստիկ կարելի ասել 13-րդ համաձայնագրի մեջ, որի հետ կապված արդեն եթե պետությունը չի կատարում իր ստանձնած հանձնարարությունները, հետեւաբար նա որոշակի արտոնություն պետք է տա Վիոլա ջրին։ Ինչ արտոնություն տվեց։ Պետությունը մանևրելու հնարավորություն տվեց Վիոլա ջրին, այսպես ասենք, հա, ձեր կառավարությունը թող ներդրում անի, մենք էլ մեր ներդրումը կանենք եւ այսպես կհասնի բնակիչներին։ Փոխանակ պնդեին, որ նմանատիպ դրույթ չի եղել, առավել եւս դա նախկին կառավարության կողմից կնքված պայմանագիր էր, կարելի շատ հանգստացեին, տես դրույթ չկա, ցույց տվեք մեզ այդ դրույթը, որ հիմա վրա մենք ընդունենք, որ 200 միլիոն դոլարի ներդրում տանենք, չկար դա, իրականում չկար դա հայտարարության տեսքով, չարեցին ու ավելին, փաստաթղթավորեցին այդ ամեն ինչը, մտցրեցին պայմանագրի հավելվածի մեջ։ Ու արդյունքում Վիոլային ազատեցին, ինչից, ազատեցին ջրամատակարարման տևողության դեպքում գանձվող տուգանքներից, ազատեցին ջրի որակի նկատմամբ պահանջներից, ազատեցին հասույթի, կորուստների հետ կապված այդ տուգանքներից, որոնք բավականին մեծ գումարներ պիտի կազմեին ու 2020-21 թվականի համար Վիոլան ըստ էության ինչ անի, պետությունը որից էլ լծակ չունի, վրան ազդելու։ Սա այս խնդիրներ, որ պետության հետ կապված է, որ անությունների ու տեղի ունեցավ։
Եթե մենք այդ օրինակով գանք վերին դվին համայնքին, ներդրումները նշված Veolia ջուր ընկերության 37.5 միլիարդ դրամ ըստ ժամանակացույցի օրինակ 2020-ի համար վերին դվին համայնքին հասնելու է, թե ոչ, ես գիտեմ, որ դուք նայել եք։ Ձեզ Ուրեմն 2019 թվականին Արարատի մարզպետի հետ հանդիպում ունեցավ Veolia ջուր ընկերության ղեկավարությունը, որտեղ հաղորդագրություն տասեց, որ իրականացվելու է Veolia-ի կողմից 375 միլիոն դրամի ներդրում իրականացվելու համակարգում Արարատի մարզում եւ մարզպետը իր երթին հայտարարեց, որ 1 միլիարդ դրամ էլ պետությունն է իրականացնելու ներդրում։ Ճիշտ ասած, մեծ թվեր էին ու զարմանալի էր մեր համար։ Մենք դիմեցինք երկու կառույցներին, ասենք տվեք այդ հաշվարկների հիմքերը, թե կոնկրետ որտեղ ինչ ներդրումներ պետք է իրականացվեն, որպեսզի մենք էլ մեր հանրային վերահսկողությունը պատշաճ մակարդակով իրականացնենք։ Ստացանք Veolia ջրի պատասխանը, որտեղ համայնքները նշված էին մի քանի համայնքներ, թե որտեղ ինչ ծրագիր պետք է իրականացվեն 2020 թվականի ընթացքում, եւ ես հիմա ասում եմ, որ վերին դվինը կամ դվին համայնքը ընդհանրապես այդ ծրագրում ներառված չէ, որտեղ ժամանակական տևողություն ցածր էր, այսինքն դեռ բարելավում, այս բան գոնե պակասով Veolia-ն չի իրականացնելու, թե սեփական այլ եկամուտ հաշվի ինչ-որ բան ձեռնարկի, դա ուրիշ հարց է, բայց ես խիստ թերավատորեն կմոտնեմ, եթե դες մի բան անեն, որտեղ պակասածքի նորմալ չի իրականացվում։ Աստորեն վերին դվին համայնքին Չէ, բան չի սպասվում։ Ներդրումներ չի սպասվում։ Նախատեսված չէ։ Հա, այս բանը նախատեսված չէ։ Այն դեպքում հատվածում սկզբում նշեցիք, որ չափորոշիչներին համապատասխանում է, եթե ջուրը պատշաճ չի մատակարարումը իրականացվում։ Առաջին հայացքից այսպես կողքի մարդու պատկերով միանշանակ բավարարվում է, բայց ներքին տեղեկատվությանը տիրապետում է ջրային կոմիտեն, ներքին տեղեկատվությանը տիրապետում է հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովը եւ Veolia ջուրը, նրանք այսինքն պկածը հաստատում է, պկածը ներկայացնում է ջրային կոմիտե, ստանում է ջրային կոմիտեի հաստատումը, կամ եթե ջրային կոմիտեն դեմ է դրա մասին ինքը համապատասխան հատուկ կարծիքով հետ է վերահսկում Veolia-ին, Veolia-ն հաստատում է իր պկածը, որը տեխնիկական աուդիտորի կողմից պարտադիր ուսումնասիրման ենթակա փաստաթուղթ է։ Հիմա եթե ջրային կոմիտեն Veolia-ն շոմի բան է ներկայացրել, ջրային կոմիտեն չի մատնանշել, որ գիտեք ինչ կա, մենք խնդիր ունենք այս եւ այս համայնքներում, որտեղ ջրամատակարարման տևողությունը քիչ է, նորմատիվից ցածր է կամ չի բավարարում մեզ։ Եթե ջրային կոմիտեն այդ մասով հետամուտ չի եղել, Veolia-ն ազատ է, ինչ ուզի կանի ու ոնց որ 3 տարի Veolia-ն ինչ ուզում հանում է այս մասով։ Այսինքն դուք կոչ եք անում վերին դվին համայնքի բնակիչներին դիմել ջրային կոմիտե եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, խնդիրը բարձրացնել եւ պահանջատեր լինել, որպեսզի իրենց համայնքում ներդրումներ կատարվեն եւ ունենան ջրամատակարարում։ Նշվում է 6 ժամյա գրաֆիկ, բայց իրենք նույնիսկ այդ 6 ժամից չեն կարողանում օգտվել։ Միանշանակ այդ հարցով խորհուրդ եմ տալիս, ավելին հորդորում եմ դիմել հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովին եւ ջրային կոմիտեին, պահանջել, որ ուսումնասիրություն իրականացնեն, ստուգեն, տեսնեն, որ իրաց մոտ 6 ժամյա գրաֆիկը չի պահպանվում։ Այդ դեպքում բաժանորդներից յուրաքանչյուրին Veolia ջուր ընկերությունը պարտավոր է վճարել 2000 դրամ տուգանք ամեն մի դեպքի համար։ Այսինքն ամեն մի դիմում բողոքի համար Veolia-ն պետք է տուգանք վճարի։ Թող եթե ջրամատակարարը պարտաճանաչ չի, պատշաճ ձևով չի իրականացնում այդ պարտականությունը, ապա բնակիչները թող իրենց բողոքներով, տարբեր բողոքներով դիմեն, պարտադրեն, ստանան տուգանքներ, տեսնենք կազմակերպությունը այսպես ասած քայքի կգա թե ոչ։ Բնակիչները 2000 դրամ ստանալու այսպես խնդիր չունեն, ձգտում չունեն, հա, նկարտումներ։ Իրենք ցանկանում են խմելու ջուր ունենալ եւ ցանկանում են կամայական վերաբերմունքի զոհ չդառնալ, երբ նշվում են, որ Veolia ջուր ընկերության աշխատակիցները պարզապես անցնելուց, երբ անցնեն ուղակի մեքենայով դիտահորից փակում են խմելու ջրի փականը եւ գնում, այսինքն այս պահին պարզապես արհամարելով բնակիչներին ջուրը աչքի առջև է բնակիչներին, պատկերացրեք, իրենք կարող են պարզապես փականը բացել եւ ունենալ խմելու ջուր եւ դա շատ ավելի ցավալի է, երբ աչքի առջև է։ Կներեք մի բան ասեմ, էլի, կներեք մի բան ասեմ, ստեղ ուղղակի խնդիրը դա եւ նրանում է, թե դա ինքնագործունեություն է Veolia ջրի համապատասխան աշխատակցի կողմից, թե Veolia ջրի կառավարման բարձր մակարդակից եկած հանձնարարական է։ Դրա համար բնակիչը եթե հարցը բարձրաձայնի ու լուծում ստանա, բնականաբար բարձրագույն ղեկավարությունը ամեն մի վճարած 2000 դրամ տուգանքի համար պետք է վերլուծություն անի, թե ինչի համար է այս խնդիրները մեր մոտ առաջանում։ Ոչ թե այս տուգանքի դրամի մասին է խոսում, այլ դրա քանակությունը եւ այդ երևույթը պետք է պարտադրի բարձրագույն ղեկավարությանը այդ նոր հայացքով նայել այդ համայնքներին ու հասկանալ խնդիրը ինչու՞մն է կայանում։ Այսինքն եղեք իրազեկ, որպեսզի կարողանաք
տեր կանգնել ձեր իրավունքների հարգելի վերին դվին համայնքի առհասարակ բնակիչներին սպառողներին է ուղղված կոչը եւ շնորհակալություն Դավիթ, իսկ մենք չենք լռելու, բարձրաձայնելու ենք Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում Վիոլա ջուր ընկերության գործունեության հետևանքով տուժած բնակիչների բողոքները։ Գրեք ինձ Կարինե Տոնոյան Շնիկ mail.ru էլեկտրոնային հասցեին, եթե ունեք հասցեական դիմումներ, բողոքներ եւ հիշեցնենք նաեւ, որ խմելու ջուրը հասանելի պետք է լինի Հայաստանի Հանրապետության բոլոր բնակչությանը, կապ չունի թե ինչ հեռավորության վրա են նրանք ապրում, չէ որ ջուրը մեր ազգային հարստությունն է։ Ձեզ շնորհակալություն Դավիթ, հուսանք որ հանրապետության կենթարկվեն եւ սպառողների իրավունքների պաշտպանությունը կլինի առաջին հորիզոնական։ Շնորհակալություն։ Այս ընթացքում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը թարմացրեց կորոնավիրուսային վարակի վարակվածների, հայտնաբերվածների եւ ցավոք նաեւ մահացածների թվերը։ Այս պահի դրությամբ ընդհանուր թիվը ես առավոտյան հայտնել էի 2066, թիվը արդեն 2148-ն է, մահացածների թիվը առավոտյան 32 էր եւ ցավալի լուր ստացանք 27 տարեկան երիտասարդ կին մահացավ եւ ըստ այդմ մահացածների թիվը 33-ն է։ Ահա այսպիսին էր մեր լրատվական այսօրվա առավոտը, ցավում եմ, որ այսպիսի տխուր լուրով եմ ավարտում, բայց դուք շարունակեք հետևել մեր եթերին, շարունակեք տեղեկանալ օրվա զարգացումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ շաբաթ։